Արդյոք Ադրբեջանը հրաժարվել է 32 հայ գերիներին վերադարձնելու պայմանավորվածությունից։ Խորհրդարանական ճեպազրույցների հարցրել են իշխանական պատգամավորներին, հիշեցնելով, որ 7 օր է լուրջ չկա գերիների վերադարձի մասին։ Եկեք սպասենք, կարծում ենք, կազմակերպչական հարցերով է պայմանավորված ձգձգումը, ասել են ԿՊԱ-ական պատգամավորները։ Մեկ շաբաթ առաջ հայտնի դարձավ, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմն ու Ադրբեջանի նախագահի վարչակազմը պայմանավորվել են, որ Ադրբեջանը ազատ է արձակելու 32 հայ զինծառայողի, իսկ Հայաստանը իր հերթին ազատ է արձակելու 2 ադրբեջանցի զինծառայողի։ Խորհրդարանական ընդդիմադիրները առնվազն տարօրինակ են համարում այս ձգձգումը։ Ենթադրում եմ, կան որոշակի կազմակերպչական հարցեր, որոնք ընթացքի մեջ են, և մենք պետք է ակնկալենք, որ մոտակա ժամանակահատվածում դա տեղի կունենա, ուղղակի հաշվի առնելով հարցի զգայունությունը և գերիների ընտանիքների հուզական վիճակը և այլն, ես չէի ցանկանա շատ մանրամասներ քննարկեինք այստեղ հարաբերականորեն այս հարցի շուրջ։ Ես մի կարծիք ունեմ, որ